Հարգելի հայրենակիցներ, քննարկում ենք գլխավոր դատախազի բերած միջնորդությունը Հովիկ Աղազարյանին պատգամավորական անձեռնամխելիությունից զրկելու եւ որպես մեղադրյալ նրան գործում ներգրավելու հարցը։ Այն, որ սա քաղաքական հարց է եւ որ քաղաքականության եւ քաղաքական հրահանգի արդյունքում է դատախազը այստեղ, կարծում եմ, որ այս դահլիճում շատ քիչ մարդ կա արդեն, որ կասկածի տակ է դնում։ Բայց որպեսզի իմ պնդումը էլ ավելի հիմնավորեմ, ես կբերեմ մի քանի փաստարկներ, որ Հովիկ Աղազարյանը, երբ որ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ էր, լիարժեք կիսում էր վարչապետի եւ թիմակիցների բոլոր կարծիքները, բոլոր պնդումները, նա երբեք քրեական օրենսգրքի հետ խնդիր չունեցավ։ Չնայած նրա բազմաթիվ արարքներ կարող էին տեղավորվել տարբեր հոդվածներում։ Եվ այսպես ուզում եմ հիշեցնել 2023 թվական ապրիլ, երբ Հովիկ Աղազարյանը համացանցում շատ կեղտոտ հայոյախառն արտահայտություններ էր արել Տաթև Արցախի վերաբերյալ։ Եվ այդ ժամանակ բոլոր պահանջներին, հրապարակային պնդումներին այդպես էլ որևէ պատիժ չտրվեց եւ չնշանակվեց եւ գլխավոր դատախազը չեկավ այստեղ Հովիկ Աղազարյանին այդ հատկանիշներով պատժի արժանացնելու։ 2023 թվականի հունիս Հովիկ Աղազարյանը կարտոֆիլ վաճառող քաղաքացու հետ մենամարտի մտավ, նրա կարտոֆիլը ցրիվ տվեց փողոցում, խուլիգանական տարբեր դրսևորումների մասին բարձրաձայնվեց, բայց դատախազը ազգային ժողով չեկավ։ Դրանից հետո 2023 թվականի սեպտեմբերի 21 Եռաբլուր զոհված զինծառայողների ծնողների հետ հայտնի պատմությունը։ Միջադեպը սկսվել էր ակնհայտորեն նրանից, որ Հովիկ Աղազարյանը հայհոյել էր ծնողներին, ի պատասխան ստացել էր հարված, հարվածի համար պատասխանատվության ենթարկվեցին ծնողները, բայց Հովիկ Աղազարյանը պատասխանատվության չենթարկվեց։ Ընդ որում, տիկին դատախազ, դուք սա պետք է իմանայիք, որ Հովիկ Աղազարյանը նախաքննական մարմնում այդ ժամանակ տվել էր կեղծ ցուցմունք, որ ինքը չի հայհոյել, ինչը հետագայում տեսանյութով ապացուցվել էր, բայց այս մասով դուք աչք եք փակել եւ չեք եկել Հովիկ Աղազարյանի հետևից։ Չորրորդ գործը հենց երևի արդեն այս գործն է, որը որ վաղուց էր սկսվել իր քննությունը, բայց դուք էլի նույն հետևողականությամբ եւ ջանքերով չէիք առաջ շարժվում, մինչեւ որ Հովիկ Աղազարյանը չկատարեց այդ քաղաքական ամենաաններելի սխալը, այն է չմերժեց Նիկոլ Փաշինյանին SMS հրահանգը կատարել։ Եվ այս համատեքստում ուզում եմ ասել, որ այն, որ նախորդ հանդիպման ժամանակ ես ասեցի ձեզ շատ սազում է դատախազի հագուստը, հիմա շատ ափսոսանքով եմ ասում, որ դուք այդ հագուստը ծառայեցնում եք քաղաքական նպատակների համար։ Դա ամենևին չի բխում Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգի շահերից։ Եվ ուզում եմ այստեղ էլի հիշել պատգամավորների վարքագծի մասին մի քանի դրսևորումներ եւ ձեր ուշադրությունը հրավիրել որպես գլխավոր դատախազի, որ դուք էլի աչք եք փակում պատգամավորների տարբեր հանցատեսակների կամ վարքականոնի խախտման տարբեր դրսևորումների վրա։ Արթուր Հովհաննիսյանի դեպքին շատ եմ անդրադարձել, ընդդիմադիր օմբուդսմենի թեկնածուի նկատմամբ ակնհայտ սպառնալից հայտարարություններ արեց, սպառնած տարբեր մարմինամասեր կտրել, ընդ որում հայտարարեց, որ այո, սա ընդունեք որպես սպառնալիք, բայց դուք սպառնալիք չտեսաք պատգամավորի գործողություններում, որովհետև նա քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարն է։ Ալեն Սիմոնյանը քաղաքացուն հրահանգեց ձեռքերը ոլորել պահել, թքեց քաղաքացու վրա եւ դուք նրա արարքում որևէ տեսակի հանցանք չեք նկատում։ Անդրանիկ Քոչարյանի վերջին պահվածքը լրագրողի հետ էլի ձեր ուշադրությունից վրիպում է, որովհետև նրանք դեռ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներ են։ Էլ չեմ ասում մյուս դրվագները, որոնք որ պարլամենտից դուրս են, եւ իմ գործընկերները տարբեր առիթներով նշեցին եւ Անիֆի գործը, որ 25 միլիարդ դրամ ուղակի մսխվել է ու այդ քննությունը անհասկանալի է թե ինչու է այդքան դանդաղ տեմպերով տեղի ունենում եւ ինչու չեն ներգրավում մեղադրյալներ, այդ թվում եւ Անիֆի ղեկավարը, որը Երևանի քաղաքապետն է, եւ մյուս բոլոր դերակատարները եւ հենց վարչապետը, որը որ ամբողջությամբ համակարգել է Անիֆի գործունեությունը, որ ասում էր դա իր լավագույն ծրագրերից մեկն է։ Երևանի փոխքաղաքապետի վարքը
եւ նրան հորը տրված 1.5 միլիարդ դրամի վարկը երաշխավորով, անհասկանալի է թե գործարարը ինչու է երաշխավորում Երևանի փոխքաղաքապետին եւ ինչու է այդ վարկի սպասարկման համար տրամադրվում 102 միլիոն դրամ պետությունից նվեր սուբսիդիայի տեսքով։ Պասա ձեզ չի հետաքրքրում, թե իրանք դեռ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամներ են։ Եվ վերադառնալով արդեն կոնկրետ այս դեպքին, ես ուզում եմ ձեզ հիշեցնել Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 176-րդ հոդվածով նախատեսված է, որ դատախազության լիազորությունները եւ դատախազի լիազորությունները մինչ դատական վարույթի օրինականության նկատմամբ հսկողություն իրականացնելն է։ Ես ձեզ բերեցի կոնկրետ օրինակ, որ մինչ դատական վարույթում գտնվող Հովիկ Աղազարյանի գործի ժամանակ նրա հեռախոսի սղագրությունը, անձնական նամակագրությունը դուրս է եկել, ինֆորմացիայի արտահոսք է տեղի ունեցել, որը նախաքննական մարմնի տիրապետման տակ էր։ Այսինքն, բայց ո՞նց եք դուք օրինականությունը վերահսկում եւ օրինականություն պահպանում միջդատական վարույթում, եթե նախաքննական գաղտնիք կարող է դուրս գալ։ Եվ եթե դուք դա չեք դիտարկում նախաքննական գաղտնիք, ապա գոնե պետք է դիտարկեիք անձնական տվյալների անթույլատրելիորեն հանրայնացում եւ հրապարակում, բայց դուք այդտեղ էլ չեք տեսնում խնդիր։ Բա էլ ձեր գործառույթը ո՞նց պիտի մենք պատկերացնենք։ Ակնհայտորեն միջդատական վարույթում տեղի է ունեցել ենթադրյալ հանցագործություն, ու դուք որպես գլխավոր դատախազ աչք եք փակում այդ երևույթի վրա։ Եվ ինչ վերաբերում է կոռուպցիային ընդհանուր հաշվով, տիկին դատախազ, եթե դուք օրինակ դառնաք այն միջնորդը, որը որ կարողանա հասնել նրան, որ օրինակ ստեղծվի այնպիսի մարմին, որտեղ իսկապես կարող են ներգրավել մարդիկ, ովքեր որ իշխանության հետ կապ չունեն որևէ թելով, ես խոստանում եմ այդ մարմնին օգնել բազմապիսի, բազմաթիվ կոռուպցիոն տարբեր գործարքների, երևույթների ու հանցանքների մասին անսահման տեղեկություն տրամադրել ձեզ։ Եվ Հովիկ Աղազյանի այս մանր խոշոր միջին Աշոտիկ ու Սլավիկների գործը դա շատ ամենափոքր գործն է լինելու այդ ամբողջ ցանկի մեջ։ Վստահ եմ իհարկե, որ դուք դա չեք անի, որովհետև այսօր մենք բոլորս հասկացանք, որ դուք այստեղ եկել եք քաղաքական պատվերի շրջանակում, եւ ես շատ եմ ափսոսում, որ Հայաստանի Հանրապետության իրավապահ ամենակարևոր մարմինը, ամենակարևոր կառույցը դարձել է քաղաքական պատվերով գործուղություն եւ գործունեություն ծավալող մարմին։ Եվ այստեղ նաեւ ձեր հարց ու պատասխանի ժամանակ ձեր դրսևորած վարքի մասին կուզենայի մի կարճ անդրադառնալ, տիկին դատախազ, դուք անընդհատ ասում եք, ես այս հարցին չեմ պատասխանի, վարույթին չի առնչվում, այն հարցին չեմ պատասխանի։ Ես ուզում եմ հիշեցնել, որ դուք ազգային ժողովում եք, այն մարմնում, որին հաշվետու եք եւ որին գալու եք ներկայացնեք հաշվետվություն մյուս նիստերի ժամանակ, եւ ամենևին կարիք չկար այդ վարքագիծը դրսևորելու, կարելի էր պատասխանել падգամավորներին հուզող բոլոր հարցերին, որովհետեւ այստեղ վճռվելու է կոնկրետ падգամավորի ճակատագիր։ Եվ եթե դուք այս պրիզմայով եք դատում մարդու իրավունքների ու ընդհանրապես մարդկանց ճակատագրի մասին, շատ տխուր է, որովհետև մենք չենք կարող ենթադրել, որ դուք գալիս եք այստեղ պնդումներ եք անում, բայց հետո այդ պնդումների մասին ձեզ հարց ենք տալիս, ասում եք, չէ, դա շեղվեց օրակարգից։ Բա բոլոր հարցերին էլ պիտի պատասխանեք, որ հասկանանք, ինչ է ի վերջո տեղի ունեցել։ Ձեզ չի կարող չանհանգստացնել եւ չմտահոգել այն, ինչ տեղի է ունենում Հովիկ Աղազարյանի շուրջ։ Նա այստեղ ամբիոնից ասաց, հայտարարեց, որ վարչապետի հրահանգով իր նկատմամբ իրականացվում են քաղաքական ճնշումներ, որին միացել են իրավապահ բոլոր կառույցների ներկայացուցիչներն ու ղեկավարները։ Բայց ձեզ դա չի հետաքրքրում։ Բա հենց դա գլխավոր դատախազի ընդունելիք հաղորդման ուղիղ տեքստ է, եւ որի համար դուք կոչված եք։ Եթե հիմա էլ չանդրադառնաք, գոնե հաշվետվության ժամանակ այս հարցերին ուզեք չուզեք անդրադառնալու եք։ Շնորհակալ եմ։